Բարև ձեզ, Արտկանոնն է եթերում։ Մեր այսօր վաղը հաղորդումը, ինչպես միշտ, սկսում ենք շաբաթվա մշակութային իրադարձությունների մեր տեսաազդագրից։ Այս օրերին Հայաստանի տարբեր մարզերից բոլորը շտապում են Գյումրի, մասնակից լինելու պատմական իրադարձությանը։ Գյումրու Վարդան Աճեմյանի անվան դրամատիկական թատրոնում վերջին 20 տարում Շեքսպիր չէր բեմադրվել, և մարտի 27-ին թատրոնի միջազգային օրը նշանավորվեց Շեքսպիրի Լիր արքայի պրեմիերայով։ Ներկայացման բեմադրիչը Գոյի թատրոնի ղեկավարվեստական ղեկավարն է Արթուր Սահակյանը։ Նա հենց Գյումրու թատրոնի հրավերով Լիր արքան բեմադրեց։ Արքային մարմնավորում է արվեստի վաստակավոր գործիչ Ռաֆայել Գրիգորյանը։ Գյումրու Լիր արքան խաղում են բացառապես գյումրեցի դերասաններ, նրանց կողքին են նաև երիտասարդ ուսանողներ։ Մենք ենք արել, մենք ենք դա ստեղծել, մենք գիտենք, մենք ենք կրճատել, մենք ենք թողել այդ խոսքերը, այսինքն մենք ամեն ինչ գիտենք, բայց երբ որ այդ ամեն ինչը նույնիսկ ընթերցում ենք, թե դերասանուհին Կորդելյան, ու մասնավորապես Կորդելյայի և Լիրի հանդիպման, երկրորդ հանդիպման կտորեի։ Համ Կորդելյան էր լացում, համ Լիրն էր լացում, համ էլ ես տենց փորձում էի, որ ինչ չխեղտի արդյունքները, բանշանի։